Երբևէ, որտեղ դա հենց իր իրավունքն է, որը ես ուզում եմ պաշտպանել։ Ես հիմա դիտել եմ բաստոնի վարժանքերը վերականգնելու։ Եվ մի բանի ցանկանալ ինքն իր ռեալացիա։ Որը հասած եթե կան ձեզ մոտ, որ ես ցանկացել եմ գործունեությունների, որը որ կան ես ցանկացել եմ գործունեությունների, հենց այդ օրը դրան։ Դարձ դատարանի դոկումենտից ես ասացնամ դերի շուշան այդ փոստը։ Ամբաստանը պարտավոր է ներկայանալ առաջին սպանդյոնի վերջին բաժով ներկայանալ։ Եթե մայրը Պողոսյանը չներկայանա, դա կլիներ ավելի նրա համար միջոցը փոխելու համար։ Պաշտպանությունը հուշում է, եւ մայրը Պողոսյանն է լինելու հիմնարկից մարդ, ապա պետք է համոզվեցի, որ բավական վերագիտ է պատրաստված։ Նայքան հիմնուն չէ շարժվում է խնամ, ոչ որտիսի ունենալով ծառայություն չերանալու մասին կարկավ։ Երբ ասա չեմ եկա։ Ես ոնց չեմ եկա, նա որ հավատի ու ժամանակ չի ձևավորվի, հա։ Մարդ որը զարմա նայ քրեական գործերով հետևում է, հա, որ իրավական գործունեության է, ասում շատ լավ գիտի, որ ամեն ինչի նախն են մանկական միջազգային բանկերը, որտիսի համանուն միջոցը կապանքով օգտագործեն։ Եվ դա ռա արդեն մենք ունենք եւ ապացուցներն ունենք, չեղածներն են դրանց հավատ։ Բա այդ ու՞ր դառնում այն փոխոսը, քանի որ խանգի բանը փոխոսը, որ քնիչը բան չէ, ինքը չերկանը խաբանամիջոցը չփոխվի։ Հա, մայիսի 30-ի որոշումը սահմանադրանա դատարանի լիցենզը հստակ հիշեցի։ Եվ ես մի անգամ եմ դիտել փաստաբան Արևելյանց ասացի, ցանկացած բաներ ու քնչական մարմինից կանչելը, ես միանշանակ ներկայացրել եմ։ Այսինքն դուրս ակարծ երկու անգամ իր հետևից ես չեմ ներկայանում ու իրան ընդհանրապես խաղան առիջոց չեմ խոսում։ Ինչ ստացվեց։ Ոստայցը առավել։ Ես կարող եմ ավարտել ուղղակի ներկայաց